Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, շնորհակալություն։ Ես մինչև հայտարարության տեքստին անցնել, ասեմ, որ հրաժարականների ինստիտուտը շատ կարևոր ինստիտուտ է ցանկացած բևեռացում լիցքաթափելու համար և պատասխանատվության որոշակի պաշարը իրականացնելու համար։ Այնպես որ ցավով պետք է բանչանել, որ քավության նոխազ ինչ-որ մեկին դիտում են, այնուսին չեն դիտում, ինքը Պաշտոնյան ինքը պետք է գիտակցի իր հրաժարականի արժեքը և իր կատարած աշխատանքի թերացումները։ Եթե ինքը չի գիտակցում և թողում է, որպեսզի իրեն հանեն, և դրանով պրոբլեմ է ստեղծում պետության համար։ Հիմա բուն հայտարարության տեքստին։ Նոր պատերազմ, նոր տարածքների դիմաց։ Պաշտպանության նախարարի այս հայտնի թեզից փաստորեն շատ լավ օգտվեց միայն թշնամին։ 44 օրյա պատերազմից հետո երկար տարիների ընթացքում մեր երկրում ձևավորված անվտանգային համակարգը քայքայվեց։ 2016 թվականի ապրիլյան քառօրյա պատերազմի ժամանակ թշնամին ցույց տվեց, որ չի պատրաստվում խաղաղ ճանապարհով լուծել հարցը։ Իսկ արդեն պատերազմից հետո փոխանակ իրականության հետ առերեսվելու, ստացած դասերը քաղելու և բանակը ուժեղացնելու, չգիտակցելով պատերազմի քաղաքական հետևանքները, այն ժամանակվա զինված ուժերի կորումպացված ղեկավարությունը պնդում էր, որ մենք հաղթել ենք 16 թվականի մասին խոսք։ Իսկ արդեն այսօրվա լայնածավալ պատերազմի ընթացքում զինված ուժերի գլխավոր շտաբի կողմից պատերազմը կանխատեսելու, պլանավորելու, ապահովելու ու ղեկավարելու լիարժեք անընդունակությունը, առաջնագծի անպաշտպանվածությունը, պաշտպանության նախարարության աննպատակ չհիմնավորված ու կասկածելի գնումները, ինչպիսիք են պատերազմի ընթացքում չօգտագործված Սու-30-ները, պատերազմի համար անհրաժեշտ տարական չգնումները, ինչպես օրինակ զրահաբաշկոնները և սաղավարտները, զունոր կառուցվածքը 2019 թվականից զինված ուժերի ռադիոէլեկտրոնային պայքարի ստորաբաժանումների կազմալուծումը և հատուկ տեխնիկայի գիտակցաբար և նպատակային արժեզրկումն ու ոչնչացումը, զրահավաքի, զորահավաքի տապալումը, կազմակերպական կարողությունների լիարժեք բացակայությունը և շատ ու շատ այլ հանգամանքներ բերեցին այս իրավիճակին։ Դրանց բոլորին, սակայն չեմ կարող այսօր անդրադառնալ, դրանց մասին կխոսվի հետագայում մեկ այլ քննարկման շրջանակում։ Եթե ես ասում եմ գլխավոր շտաբի այսօրվա թերացումները, դա չի վերաբերվում պարոն այսօրվա գլխավոր շտաբի պետ, գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանի կառավարման ժամանակահատվածին, որտեղ ինքը նշանակվել էր մի քանի ամիս առաջ, և սա վերաբերում էր ապրիլյան պատերազմից հետո այն ժամանակվա, թե օպերատիվ վարչության պետի, հետագայում նաև գլխավոր շտաբի պետի պարտականությունները կատարող Արտակ Դավթյանի մասին եմ ասում։ Օնիկ Գասպարյանը արել է մաքսիմալը որպես բանակի ակունքներից դեպի ամենաբարձր զինվորական պաշտոնը անցած զինվորական և ամենաբարոյական իմ ճանաչած զինվորականներից մեկը։ Կատարվածից հետո առնվազն սպասելի էր, որ պաշտպանության նախարարը և զինված ուժերի այն պատասխանատուները, որոնք աններելի բաստողումներ են ունեցել, պետք է արդեն հրաժարական տված լինեին։ Իսկ նրանց կողմից անմիջապես հրաժարական չտալը խոսում է այն մասին, որ նրանք բացարձակապես չեն գիտակցում, թե ինչ են արել և ուր է տանելու մեզ այս զախողումը։ Այս անձանց անպատիժ մնալու դեպքում բանակում ոչ միայն շարունակվելու են նման երևույթները, այլև լրջագույն սպառնալիք են դառնալու Հայաստանի Հանրապետության անվտանգության համար։ Փառք ու պատիվ մեր բոլոր զինված զոհվածներին, պատերազմի օրերին հայրենասիրությամբ և խիզախությամբ աշքի ընկած հրամանատարներին ու զինվորներին, որոնց շնորհիվ հնարավոր եղավ փրկել խաղաղ բնակչությանը, ռազմական և քաղաքացիական բազմաթիվ կառույցներ, հենց նրանց հենքի վրա պետք է ձևավորվի նոր ժամանակակից զինված ուժեր, առաջատար թե սպառազինությամբ, թե ինտելեկտով, թե ազնվությամբ, թե այլ որակներով։ Շուտով կհրապարակվի նաև ապրիլյան քննիչ հանձնաժողովի եզրակացությունը, իդեպ ապրիլյան պատերազմի հետ կապված որոշ եզրահանգումներ արդիական են նաև այսօր։ Եվ վերջում, ի պատասխան պաշտպանության նախարարության կողմից
երեք տարածած հայտարություններին։ Նշեմ, որ նախարությունը հատկապես այս օրերին պետք է հանդես գար մեր հաղթանակի, վատակույն դեպքում մեր պարտության վերաբերյալ հստակ, խելամիտ հիմնավորումներով և ոչ ստահոտ ու պոպուլիստական գրառումներով։ Իսկ ինչ վերաբերում է նախարության ստորաբաժանումների գործունեությանը իբրև թե իմ քաջատեղյակ չլինելուն, նշեմ, որ մեր սերունդ այդ գիտելիքներով ֆիդայական կազմավորումներից ձևավորեց կանոնավոր բանակ, որը փայլուն հաղթանակ տարավ և կնքեց 94 թվականի զինադատարը։ Շնորհակալություն։ Իվետա Տոնոյան։ Հարգելի հայրենակիցներ, ուզում եմ